Ազնիվ։ Ռամոն ջան, կենացդ։ Այս մեր գեղեցիկ ճոխ սեղանը, կենացդ Ռամոն ջան։ Ինչ։ Սաղ ես։ Անուշ։ Ասել next day, ասով good fishing day. Hopefully. Very good, hopefully. Դե մեր սիրուն կրակը, մեր բուրգերը, մեր նախաճաշի բսաթը, բահ բահ։ Գյորգ ջան, շրջել ես ստոր։ Այո։ Ճրագը կարող ես։ Լավ է, ճրագ լավ է։ Ահ, բահ, բահ, տես ինչ գեղեցկություն է։ Բահ, բահ, բահ։ Ադես Զորի ջան։ Զորիկը մատ լավ որսորդներից մեկն է, ձուկ բռնողներից մեկն է սպեշիալի։ Իմ լավ մատ ընկերներից է սա, որ փոքրուց իրար ճանաչում ենք, արդեն 40-45 տարի է իրարու հետ ծանոթ ենք։ Այսքան ժամանակ է, որ եկել ենք միասին դուրս ու ձուկ բռնելու, որսու այս կողմերով։ So, շատ լավ ինքը ձուկ բռնող է։ Հույսով ենք տեսենք այս առավոտ ինչ ենք անելու։ Ստեղ կարող ենք մի լավ ձուկ բռնենք, թե չէ։ Կենաց Զորի ջան։ Բոլորը վիդեոյի մեջ ցույց ենք տալու։ Այո։ Սա ամենը վիդեոյի մեջ ցույց ենք տալու, տենենք ինչ ենք գտնելու։ Որ ինչ է անցնում, ֆիշինգը ինչ լավ բան է, փորձառությունն ինչ է, որքան փորձառությունը տարբերացնում է խնդիրը։ Որ գետի մոտ գալիս ես, փորձառությունը մեծ բան է։ Կենացներ։ Այս էլ մեր տեղն է, այստեղ էլ եկել ենք քրրի օրը։ Արդեն մի քիչ մութ է, որտեղ առավոտ ժամը, ժամ քանի՞ս է, Զորիկ։ Ժամը 2:30, 3 կլինի, չէ՞։ Առավոտյան 3-ն է։ So, չենք քնելու, մինչև լույսանա, որ կարողանանք ձուկ բռնենք։ Այս էլ մեր Քրրիվերի մատ պարկերից է, եկել ենք բնակել ենք ստեղ, մինչև որ լույս լինի։ Նախաճաշ ենք սարքում, նախաճաշն է բուրգերն ա ու ավկիթ ա ու գարեջուր ու գինի։ Ձեր տեղը դատարկ։